Ես Արմինե Հարությունյանն եմ, արծաթագործ։ Ծնվել և ամբողջ կյանքս ապրել եմ Երևանում, ծնողներս ինժիներներ են, մայրիկս նաև դասախոս է։ Հոգրուց սիրել եմ աշխատել ձեռքով, հաճախել եմ նկարչության խմբակ, հաճախել եմ Հակոբ Կոջյանի անվան գեղարվեստական դպրոցը։ Ավարտել եմ ճարտարապետաշինարարական պետական համալսարանը և 10 տարի աշխատել եմ իմ մասնագիտությամբ։ Եվ երկրորդ բալիկիս ունենալուց հետո որոշեցի իրականացնեմ իմ շատ վաղեմի երազանքը և փորձեմ արծաթագործությամբ զբաղվել։ Երբևէ չեմ մտածել, որ դա պիտի դառնա իմ հիմնական գործը, բայց որոշ ժամանակ աշխատելուց հետո հասկացա, որ մեծ պահանջարկ ունեն իմ աշխատանքները, հասկացա, որ կարող եմ այլևս չվերադառնամ օֆիսային աշխատանքի։ Սովորել եմ մի վարպետի մոտ, սիրիահայ, 10 դաս եմ ընդամենը վերցրել, ինքը ցույց տվեց մինիմալը, դրանից հետո ես ինքս շարունակեցի սովորել գրքերի միջոցով, համացանցից գտնում էի դասեր և սովորում էի։ Սկսել եմ մատանիներ պատրաստելուց, բայց հիմա իմ գործերի մեջ գերակշռում են ականջողերը։ Ինձ ոգեշնչողը հիմնականում քարերն են։ Քարերը եւ պատվիրում եմ դրսից եւ գտնում եմ մեզ մոտ։ Ես աշխատում եմ հիմնականում արծաթով, օգտագործում եմ նաեւ լատուն ժամանակ առ ժամանակ եւ ոսկի։ Սկզբում աշխատում էի առանձին ստեղծագործություններով, այսինքն ամեն աշխատանք մի հատ էր և չէր կրկնվում և ոչ մի զույգ չուներ, բայց վերջերս հասկացել եմ, որ հավաքածուներով աշխատելը ավելի հետաքրքիր է։ Վերջերս ունեցել եմ անհատական ցուցահանդես, որում ներկայացրել եմ մոտ 6 հավաքածու։ Զարդերը հին ոչ ունեն, ես ոգեշնչվում եմ մեր հին հայկական զարդերով շատ անգամ, զարդերը սևադա արված են, սևացրած են և ունեն մի փոքր հին տեսք և նույնիսկ մարդիկ շատ անգամ ասում են, որ նմանացնում են պեղված զարդերին։ Ես սիրում եմ իմ ստեղծագործությունների մասին պատմություններ գրել, օրինակ իրանց պատրաստելու պատմությունը, կամ ինչ-որ ասոցիացիա, որը ես ունեմ։ Ոչ բոլորն են պատկերացնում, ինչքան կարևոր դեր են խաղում զարդերը մեր կյանքում։ Զարդերը, ինչպես և ժողովրդական տարազները, մշակույթի լեզուն են։ Դրանք կրում են իրենց մեջ էթնիկ հիշողություն, արտացոլում են ժողովրդի աշխարհայացքը և նրա մտածելակերպը։ Այնպիսի մեծ բավականություն եմ ստանում այս գործից և այնպիսի դրական արձագանք ունեմ մարդկանցից, որը երբևէ չունեի ճարտարապետությամբ զբաղվելու ժամանակ։ Ես կարծում եմ, որ ես մի փոքր լավացնում եմ աշխարհը, որովհետև ես հաճույք եմ պատճառում կանանց։ Իսկ երջանիկ կին նշանակում է երջանիկ ընտանիք, երջանիկ ամուսին և երջանիկ երեխաներ։ Երբեք մի վախեցեք իրագործել ձեր երազանքները։